Վարժիստիկի Նարեկյան, շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Վերջին մի շաբաթը Հայաստանի համար կարծես թե այսպես փոթորկոտ, շատ ավելի փոթորկոտ ժամանակահատվածներ են, ադրբեջանցիք մտել են մեր տարածք և կարծես թե չեն էլ ուզում դուրս գան։ Փոխարենը մեր իշխանությունները գործելու փոխարեն դիմեցին ՀԱՊԿ-ին։ Այ ինչպես կգնահատեք այս քայլը իրենց։ Շնորհակալ եմ հրավերի համար, միշտ սիրով պատրաստ եմ լինել հյուրընկալ տաղավարում և քննարկել կարևորագույն հարցերը մեր հայրենիքի և պետության վերաբերյալ։ Այո, թշնամին մտել է մեր տարածք, սակայն չէի ասի մեր իշխանությունները, մեր երկրում ներդրված այս Թուրքի կողմից ներդրված հանցագործները ոչինչ չեն ձեռնարկում նախ առաջին հերթին, որովհետև իրենք իզորու չեն ձեռնարկել որևէ միջոց, որպիսի թշնամուն հետ շպրտեն, և երկրորդը նրանք ցանկություն չունեն, և նրանց առջև դրված խնդիրը, ընդհակառակը մեր տուն, մեր հայրենիք ներխուժած այդ թշնամուն, էլ ավելի առաջ բերելն է, հրավիրել ամենա ճող կահավորված հյուրասենյակ, որն է մեր մայրաքաղաքը, և այստեղ կազմակերպել մուղամալսությունը և թեյախմությունը, որը որ իրականացրեցին Շուշիում։ Նիկոլի Լամուկների մորը բոլորովին չի հետաքրքրում, որ մենք այս պահին չունենք արդեն Գեղարքունիքի մի քանի գյուղեր, որոնք անցել են այս գիշեր թշնամու տիրապետության տակ, ոչ մի հայտարարություն չկա պաշտոնական, չունենք պաշտոնական որևէ հայտարարություն, թե ինչ միջոցառումներ են ձեռնարկել։ Ես հիմա ցանկություն ունեմ հարցնելու Ալիևի և Էրդողանի ներդրյալ Նիկոլին։ Եթե ես հիմա գնամ իր տուն գնամ և մտնեմ ու գնամ հյուրասենյակում նստեմ, ինքը էլի պիտի այդպես նստի, անմիջապես դիպուկահարներին կասի, որ մեջտեղի ցանեք, չէ՞, որովհետև իր անձի անվտանգությունն է դա վտանգում թշնամու ներկայությունը։ Իսկ հիմա մեր երկրում թշնամին մտել է մեր սահման։ Նիկոլը հիմա ինքը, որ ուզենա Ադրբեջանից 5 մմ հողի վրա կանգնի, անմիջապես, ասենք Նիկոլը չէ, մեր կողմից որևէ մեկը, որ կանգնի 5 մմ ադրբեջանական հողի վրա, որոնք էլի մեր պատմական հայրենիքի մի մասնիկն են, անմիջապես ինչ կկատարվի նրա հետ, որպես դիվերսանտ կկալանավորեն։ Ես հարց եմ հնչեցնում, որտեղ է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը, որտեղ են մեր սահմանապահ զորքերը, որտեղ են բարձրաստիճան զինվորականները, ինչով են զբաղված, եթե ոչ մեր սահմանների պաշտպանությամբ, որովհետև տեսեք, Նիկոլ Օղլին ինքը վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար է և ինքը հնարավորինս կգտնի իր արդարացումները, մենք չենք կասկացում նրա ստահակ լինելու վրա, ստորության աստիճանի վրա, որ նա բոլորին փուրը կտա, բայց ինքը ցեղից մաքուր դուրս կգա։ Բայց այս պահին պատասխանատու այրերը, ովքեր պատասխանատու են մեր հայրենիքի սահմանների անվտանգության համար, հետագայում կանգնելու են Դատաստանի, Դաժան և ահեղ Դատաստանի առաջ։ Ինչու իրենք ոչինչ չեն ձեռնարկել, որպեսզի Թուրքը առաջ չգա։ Թուրքը գալիս է հատուկ ջոկատայիններով, լավ մարզված, պարապած եզերով, Թուրք եզերով, իսկ մեր 18-ամյա երիտասարդ տղաները, որ կանգնած են սահմանին, նրանք բնականաբար չեն կարողանալու հետ մղել։ Եվ մենք օրերս ականատես եղանք, որ ձեռնամարտի ժամանակ թուրքերը կարողացան հաղթել, չէ՞, մեր տղաներին, և նրանցից մի քանիսին գերեվարել։ Այս պահին խոսվում է, որ 20 հոգի մեր զինվորներից մենք ունենք նորից գերուկարգավիճակում արդեն Թուրքիայի մոտ, սա ինչ է նշանակում։ Սա բացահայտ լկտիություն է, երբ Թուրքը մտել է, ներխուժել է մեր սահման, վերցրել է մեր տղաներին և մի հատ էլ ինքն է գերուկարգավիճակ նրանց տալիս։ Եվ այնքան համարձակություն ունի Ադրբեջանի արտաքին գործոց նախարարությունը, որ հանդես է գալիս հայտարարությամբ, որ Ադրբեջանում հայ գերիներ կամ ռազմագերիներ չկան, բոլորին իրենք վերադարձրել են, իսկ նրանք, ովքեր գտնվում են այս պահին իրենց մոտ, նրանք դիվերսանտներ են։
Իսկ ինչ հայտարարությամբ է հանդես գալիս այդ պահին մեր կողմը, որը ներկայացնում է դժբախտաբար մեր որպես հայ, չնայած մենք հստակ գիտենք, որ ոչ Նիկոլը, ոչ Նիկոլի հետ քայլարած որևէ մեկը հայ չեն։ Ապա այս դեպքում ես հարց ունեմ մեր ազգին, հայ ազգի բոլոր ներկայացուցիչներին. Ինչու չենք մենք հեղեղում փողոցները, ինչու չենք փորձում պաշտպանել սահմանին կանգնած մեր զինվորին, այդ զինվորներից յուրաքանչյուրը մեր որդին է, մեր եղբայրն է, մեր թոռն է, մեր պաշտպանն է։ Ինչու մենք չենք կանգնում զինվորի կողքը, որպեսզի զինվորը թուրք-ադրբեջանական այդ կեղտոտ եղբայրական դաշինքի նույնիսկ վարձկան կռվողների դեմ միայնակ չփորձի պայքարել։ Ինչն է խնդիրը։ Մենք որոշել ենք ամբողջովին տալ մեր Հայաստան աշխարհը և դառնալ Օսմանյան կայսրության մի մասնիկը, այլևս ապրել որպես թրքահպատակներ, այլևս բարբաջել թրքերեն, այլևս նամազով ապրել, սրա համար մենք այսքան լուր ենք այսօր։ Ես ուղղակի ապշած եմ, մենք ինչու փողոցները չենք հեղեղում և ռոպե առաջ սրանից այս ժամանակավոր պաշտոնակատար թուրքից չենք ազատվում ու լծվենք մեր հայրենիքի պաշտպանության գործին։ Տեսեք, օրերս ազգային ժողովի պատգամավորներից մեկը իմ քայլական հայտարարեց, որ մեր զինվորները պաշտպանում են ոչ թե հողը, այլ ժողովրդին։ Այդ ոնց կգնահատեք իր այս հայտարարությունը։ Թուրքի հայտարարությունը, և ես ճիշտ ասած դրա տակ ոչ իմաստ եմ տեսնում, եթե չկա հողը, որի վրա պիտի կանգնի ժողովուրդը այդ պարագայում, ինչ պիտի անի, քոչվոր պիտի դառնանք։ Լավ, հողը տվեցինք, ամբողջովին Հայաստանի տարածքը տվեցինք, եկեք ժողովրդին պաշտպանենք, ուր տանենք, հոդս ցնդեցնենք ժողովրդին, թե գնանք որ տարբեր երկրներում քոչվոր ցեղատեսակների նման ապրենք։ Իրենք քոչվոր են, իրենք անհայրենիք են, իրենք Սորոս կոչվող թուրքական և ադրբեջանական գումարներով Սորոսի անվան տակ, այդ հիմնադրամը մենք գիտենք դա, որ ոչ թե Սորոս է, այլ հիմնադրամ է, որը որոշակի գործառույթներ է իրականացնում, որպեսզի անհայրենիք մնան մարդիկ, չէ, և պառակտվեն ու դառնան կառավարելի։ Իրենց համար այս նպատակն է իրականությունը, առանց հայրենիքի, առանց միթիս հողակտորի, ով ենք մենք, առանց մերս հիասքանչ գողտրիք հայրենիքի, ով ենք մենք, չէ որ հայը արժեք է առաջին հերթին իր հայրենիքով։ Աշխարին մենք ներկայանում ենք Հայաստան աշխարով, մեր ընդերքով, մեր բնությամբ, մեր չնաշխարիկ Հայաստան աշխարով ուղակի, և առանց Հայաստանի ով կլինի այս պարագայում հայը, Թուրքիայում որպես բանվոր, բեռնակիր աշխատող որևէ մեկը, թե Ադրբեջանում դիվերսանտի կարգավիճակում գտնվող կամ որպես վարձկան կռվող, արդեն մարզվող և պատրաստվող որևէ մեկը։ Այդ պարագայում հային ենք վերացնում, առանց հողակտորի մենք վերացնում ենք հային։ Եվ մենք այլևս ազգային ժողով, քանի որ չունենք, և Նիկոլ Օղլու գալուց հետո 2018 թվականից հետո Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը մենք ականատես է եղանք, որ դարձավ թուրքական միլիմեջլիսի, և այլևս ելույթները հնչեցին ոչ Հայաստանի Հանրապետության իշա, ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահերից բխող, և մենք հետևություն պետք է կարողանայինք անել, որ սրանք միայն իրականացնում են թուրքական և ադրբեջանական ցանկությունը, տարիների բաղձանքը թուրքերի և ադրբեջանցիների, հայերին պառակտել։ Թե չէ որ թուրքական հին ասացվածք կա, որ դու սարսափիր այն օրից, երբ որ հայը միասնական կլինի։ Եվ Սորոսի հիմնադրամի գումարները ամեն ինչ արեցին, որպեսզի հայի մեջ կոտրեն միասնականությունը, արիությունը, հայրենիքի հանդեպ հզոր պաշտպան լինելու ոգին և ուժը։ Ամեն ինչ արվեց մի քանի տարի ծպտյալ, և 3 տարի արդեն ոչ ծպտյալ, լավ, այս լավ էլ երևացող և ակնհայտ, ամեն ինչ արվեց, որպեսզի ազգային ժողովից խոսացողները ասեն, որ մեր երկերի մեջից պետք է հանել Թուրքի հանդեպ թշնամություն սերմանող բարերը, պետք է խոնարվել Թուրքին,
չէ՞, մեր Միլի Մեջլիսից էր հնչում։ Պետք է տրանսգենդերներին, տրանսվեստիտներին եւ բոլոր այլ ասերվածներին տալ իրավունքներ, ազատություններ, որպեսզի նրանք օրը ցերեկով շրջեն քաղաքում, մեր մայրաքաղաքում, մարզերում եւ իրենց բղծությունները կարողանան սերմանել մեր մատաղ սերնդի մեջ։ Եվ այսպես մասնատել, պարակտել, որպիսի քաոսային իրավիճակում իրենք կարողանային իրենց մեդիա տերորն էլ մի կողմից իրականացնել եւ արդեն տիրապետել ամբողջովին այս պահին Հայաստանի Հանրապետությունը ղեկավարվում է Թուրքիայից եւ Ալիևից, անմիջական հրահանգները ստանում է Նիկոլ Օղլին եւ իրականացնում է այն, ինչի համար որ իրեն բերել են եւ ներկայացրել են մեր ազգին։ Բայց տեսեք, հասարակական գործիչները, մասնավորապես մի քանի օր առաջ Հովհաննես Շահինյանը այն կարծիքը արտահայտեց, որ բոլոր այս թելերը, մեդիա տերորի եւ այս մանիպուլացնող բոլոր կենտրոն թելերը տանում են դեպի Աննա Հակոբյան։ Արդյոք այս լուրերը հավաստի են, հա, ըստ ձեզ։ Այո, ես էլ կիսում եմ պարոն Հովհաննես Շահինյանի կարծիքը, որ բոլոր թելերը տանում են դեպի Աննա Հակոբյան, դեպի Էռատո, որովհետեւ բնականաբար հենց սկզբից փորձեցին Աննայի պիղծ կերպարը մարմնավորվել որպես հայոհու կերպար, դրանով իսկ վիրավորել հայոհիներին, դրանով իսկ հայոհու կերպարը աշխարհի աչքում նվաստացնել։ Մենք հստակ գիտակցում ենք, որ որևէ հայոհի իրենց իսկ խոսքերով ասված, տարիներով թալանված ու կողոպտված պետական բյուջեից մեկ տարվա ընթացքում 39 000 դոլարով իր փրփեճը չեր ֆենի եւ իր ցախավելագլուխը չեր փորձի հնարավորինս սարքել ներկայանալի։ Բոլոր կանայք, բոլոր հայուհիները բնականաբար խնամվում են, բայց որևէ մեկը այս առելի գումարը չի ծախսում։ Այսինքն, մենք նույնիսկ ականատեսն ենք եղել, թե Աննա Հակոբյանը ինչպիսի պայմաններում է մեծացրել իր երեխաներին։ Չէ՞ որ մենք տեսել ենք, ինչ աղբանոցում էին նրանք ապրում։ Որևէ հայուհի, նույնիսկ մուրաց կանը, նույնիսկ որևէ հիմնարկու մաքրուհի աշխատող ցանկացած հայուհի ամեն գնով իր տան պատերը մաքուր է պահում, որպիսի եւ իր համար հաճելի լինի միջավայրը եւ այնտեղ մեծացող երեխաները բարոյահոգեբանական նորմալ միջավայր ունենան մեծանալու եւ նորմալ հասարակությանը պիտանի մարդ ձևավորելու համար։ Մենք գիտենք, թե ինչ աղբանոց էր, ինչ պիղծ նշաններ, մասոնական, սիոնիստական, ինչպիսի նշաններ կային նրանց պատերին, եւ այս պարագայում մենք տեսնում ենք Աշոտիկ մեծացած այդ պայմաններում, մենք տեսնում ենք Մայրամիկ, որը խայտառակություն է ուղակի, եթե որպես նրան ներկայացնում են հայդան խայտառակություն են, եւ այն մյուս փոքրիկները, որոնց մասին դեռ չեմ ցանկանում խոսել, ամեն դեպքում երեխաներ են։ Ուրեմն Աննա Հակոբյանը ինքը հայ չէ բնականաբար, եւ ամեն ինչ արվել է, հենց իզուր չի ընտրվել Նիկոլի կերպարը, որպիսի գան եւ հենց մայրիշխանության Աննայի այն չար աչքերը հիշեք, Աննայի դաժանությունը։ Դուք կարծում եք, որևէ հայուհի ունի այդ դաժան աչքերը, որից նենգություն, կախարդություն, չարություն է եւ մարդասպանություն, դահիճի մարդասպանություն, այն դահիճը ինչպես է նայում, որ քիչ անձվարկյաններից պետք է վիզը կտրի։ Այ հենց այդպես Աննա Հակոբյանը 2018 թվականից ի վեր վերաբերվել եւ վերաբերվում է ողջ հայազգին։ Եվ հենց իզուր չէ, որ նրանք դագաղներով եկան, իզուր չէ, որ նրանք արյուն էին ցպնում փողոցներում, մենք ականատեսը եղանք, որ այո, նրանք սպանեցին, դագաղների մեջ դրեցին մեր երեխաների մասունքները կամ հողը, նույնիսկ լավագույն դեպքում հողը, եւ իրականում Աննա Հակոբյանի յուրաքանչյուր խոսքը կշռադատված է, յուրաքանչյուր խոսքը տարբեր թուրքա-ադրբեջանական տանդեմի կողմից գրված բառեր են, հաղորդագրություն ուղված աշխարհին եւ ուղված հայազգին։ Ցավոք հայազգը փորձեց հնարավորինս ասել՝ «Դե լավ, թողնենք թող աշխատեն, իրենք շատ լավ պատրաստվել էին եւ ասում էին, գիտեք, նախկինները թալանել են»։ Այս նախկինների թալանի անվան տակ Աննա Հակոբյանը, որը բնականաբար հայի մի նշույլ անգամ ոչ գեն ունի, ոչ արյուն,
հիանալիորեն իրականացրեց իր ոչնչության այդ Նիկոլոգլու հետ այն պայմանները, այն հանձնարարությունն ու առաջադրանքը, որի համար իրենց բերել էին։ Տեսեք, վստահաբար տեսած կլինեք, թե ինչպես էր ժամանակին դահական արգրավում Նիկոլ Փաշինյանի հայկական ժամանակի այդ համակարգիչները եւ Նիկոլ Փաշինյան այդպես պաշտպանում էր համակարգիչները գրկած իր կյանքի գնով։ Արդյոք ձեր գնահատմամբ Սյունիքը մեկ համակարգչի արժեք էլ չունի Նիկոլի համար։ Բնականաբար։ Անհայրենիք ոչնչություն, թուրք, Թուրքի համար գոնե Սյունիքը արժեք ունի, որովհետև նրանք հասկանում են, որ եւ ቱրիզմը կզարգացնեն, եւ կօգտվեն հրաշք բնությունից, ընդերքից եւ բոլոր հնարավորություններից, կվայելեն Սյունած աշխարհը, բայց Նիկոլը, Նիկոլի նման ստահակը, ինչպես կարող է, ես ներողություն խնդրեմ այդ բառերի համար, ոչ եթերային են ցավոք սրտի, բայց իրականությունն այն է, որ մեր ոսկեղենիկ հայերենի մեջ կան այդ բառերը եւ պետք է օգտագործենք իրականությունը ավելի ակնառու դարձնելու համար։ Այո, համակարգչի մեջ, որովհետեւ իրեն տրվող հանձնարարություններն էին, որը կյանքի գնով նա կկարողանար պաշտպանել, սակայն եւ Սյունիքը, եւ Արցախը արժեք չեն ներկայացրել այս անձի համար։ Ինքը ճիշտ է թվում է եւ փորձում է ստեղծել անհավասարակշիռ մի արարածի կերպար, որպիսի հետագայում կարողանա խուսափել պատասխանատվությունից, բայց ես հասկանում եմ եւ մենք բոլորս հասկանում ենք, որ ինքը լավ հավասարակշռված կատարում իրականացնում է Էրատոյի Աննա Հակոբյանի հանձնարարությունները, Աննա Հակոբյանի միջոցով փոխանցվում են իրեն հանձնարարությունները եւ ինքը ինչպես հլու հնազանդ մի ստոր արարած հիանալի իրականացնում է հային բնաջնջելու, Հայաստանը առանց հայի թողնելու եւ Հայաստանը Օսմանյան կայսրության վերածելու հիանալի այս ծրագիրը, որը գծված տրվել է իրենց ձեռքը, իրենք ամեն ինչ անում են։ Շուշին արդեն Ադրբեջանի մշակութային մայրաքաղաքն է։ Ականատեսը եղանք, որ ընդամենը 3 օր առաջ Դուբայում Ադրբեջանցիները ներկայացրեցին Շուշին Ղարաբաղ, Ղարաբաղը Շուշին Ադրբեջան է եւ Շուշին որպես Ադրբեջանի туриզմի զարգացման կենտրոն ներկայացրեցին ու աշխարհին հրավիրեցին, զբոսաշրջիկներին հրավիրեցին ծանոթանալու Շուշիի բնությանը, Շուշիի մշակույթին, իբրև Ադրբեջան։